Շնորհակալություն։ Քննարկելով Երևանի զարգացման հնգամյա ծրագիրը, թերևս քննարկում ենք առաջիկա տարիների ամենակարևոր փաստաթուղթը, որից շատ բան պետք է բխի։ Հասկանալի է, որ փաստաթուղթը նույնական է նախկինին, բայց եւ այնպես կան փոփոխություններ, որոնց որ ես հարկ եմ համարել անդառնալ, եւ այդ փոփոխությունները վերաբերում են այնպիսի ոլորտներին, ինչպիսին է աղբանությունը եւ հանրային տրանսպորտը, եւ որի նրբերանգներին պետք է կետ առ կետ անդառնալ։ Զարգացման ծրագիրը աղբանության մասով ասում է հետեւյալը. վերանայել Երևանի փողոցների մաքրման, աղբանության եւ ձնամաքրման աշխատանքների կազմակերպման գործընթացը, եւ երկրորդ կետով ասվում է, որ բաց եւ թափանցիկ մրցույթի միջոցով ներգրավել նոր եւ կամ երկրորդ օպերատոր։ Սա ըստ էության եղել է այն հիմնական խնդիրը, որի շուրջ նաեւ նախընտրական քարոզարշավն է ծավալվել, եւ նախորդ նիստին էլ մենք սրա հետ կապված հարց ու պատասխան ունեցանք։ Հիմա հնգամյա զարգացման ծրագրի շրջանակներում կարծում եմ ժամանակն է, որպեսզի հասկանանք յուրաքանչյուր նշված բարեփոխում, թե աղբանությանը վերաբերող, թե հանրային տրանսպորտին, թե վերելակներին, ինչպիսի հստակ ժամկետներ է նախանշում։ Պան քաղաքապետ, ձեր վերջին ասուլիսը եւս բաց հարցեր էր թողնում աղբանության մասով, որովհետեւ ժամանակը գնում է, եւ նախորդ ավականու նիստի ժամանակ դուք հավաստիացրեցիք, որ կան աշխատանքներ, կան քննարկումներ երկրորդ օպերատորի ներգրավման մասով, եւ որ այդ քննարկումները իրականացվում են կապալարուի տվյալ դեպքում սանիտեկի հետ։ Եվ ես նաեւ իմ առաջին մեջբերումը վերաբերում է ձեր ելույթին, որովհետեւ աշխատել եմ մաքսիմալ ձեր տեսակետները ճշգրիտ մեջբերել, ասում եք հետեւյալը, որ կա պայմանագիր, որի շուրջ մենք աշխատում ենք, այս պայմանագիրը 12 տարով է կնքված, այսինքն մենք բավականին երկար ժամանակ ունենք, եթե մենք կտրուկ փոփոխություններ անենք, անհնար է դատական պրոցեսից խուսափելը, սա բնականաբար ֆիքսում ենք։ Սա, պարոն քաղաքապետ, մեջբերում եմ ձեր հարցազրույցից։ Եվ հասկանալի է, որ այստեղ կա տարանթերցում, որովհետև ինչ է հնարավոր քննարկել սանիտեկի հետ այն մասով, որ նոր օպերատոր պետք է լինի, անհասկանալի է, որովհետև պայմանագրերից մեկը պետք է խզվի, եւ դրա խզման բանակցությունը վարել սանիտեկի հետ փոքրինչ անհասկանալի է, հատկապես հաշվի առնելով պայմանագրային հստակ դրույթը։ Քանի որ սանիտեկի պայմանագրի մասին վերացական շատ ենք խոսել, եւ ես հիմա ցանկանում եմ սանիտեկի հետ կնքված պայմանագրի համապատասխան կետը մեջբերել 5-րդ գլուխ, որով վերնագրված է լուծարում քաղաքապետարանի կողմից։ Հստակ ասում եմ, եթե կապալարուն հրաժարվել է պայմանագրից կամ չնայած լիազորված պաշտոնատար անձի գրավոր զգուշացումներին ներառյալ ձախողման մասին ծանուցումները ձախողել է ծառայությունների հավուր պատշաճի տրամադրումը կամ այլ կերպ շարունակաբար կամ հիմնարար կերպով խախտել է իր պայմանագրով սահմանված պարտավորությունները, ապա նման ցանկացած հանգամանքներում քաղաքապետարանը առանց ձեռք բերված իրավունքների կամ քաղաքապետարանի հնարավոր տիրապետման տակ գտնվող փոխհատուցման այլընտրանքային կամ լրացուցիչ միջոցների սահմանափակման իրավունքի անմիջապես ուժի մեջ մտնող գրավոր ծանուցմամբ կարող է լուծել սույն պայմանագիրը, եւ 35-ի 2 կետով սահմանվում է, որ լուծարումից հետո սանիտեկին պատկանող ամբողջ գույքը եւ ամբողջ այդ կազմը, որը անհրաժեշտ է աղբանություն իրականացնելու համար, անցնում է քաղաքապետարանի։ Հիմա երբ ես համադրում եմ այս ամենը ձեր քաղաքական դիրքորոշումների հետ, որ պետք է ամեն ինչ անենք, որ օգնենք սանիտեկին, մեքենաներ կան տրամադրենք, որ ինքը վարձակալի, նմանվում է նրան, որ մենք լիազորությունը տվել ենք սանիտեկին, որ աղբանությունը իրականացնի, բայց մենք ինքներս մտել ենք այդ գործընթացի մեջ եւ իրենց հետ էլ քննարկում ենք, արդյոք լուծարենք իրենց հետ պայմանագիրը, թե ոչ։ Գործընթացը այս մասով լավատեսություն չի ներշնչում, եւ ես այս հարթակից պաշտոնապես հայտարարում եմ, որ այսուհետ սանիտեկի հետ կապված ցանկացած խնդիր լինելու է այս քաղաքային իշխանության պատասխանատվությունը այն պարզ պատճառով, որ մենք հնարավորություն ունենք սանիտեկի հետ կնքված պայմանագիրը անմիջապես լուծելու մեջբերածս պայմանագրի կետով, բայց դա չենք իրականացրել։ Եվ ես
բնականաբար լավատեսորեն եմ տրամադրված, սպասելու եմ, որ այդ պայմանագիրը լուծվի, բայց վստահեցնում եմ ձեզ, որ սրա հետ կապված, որքան մենք հետաձգում ենք որոշման կայացումը, այդքան ավելի բարդ իրավիճակում ենք հայտնվում։ Մյուսը վերաբերում է հնգալամայա զարգացման ծրագրի տրանսպորտի բաժնին, որը կրկին փոփոխվել է եւ որ ասեմ հետընթաց է, կրկին պետք է հակադարձումներ լինեն, բայց իսկապես հետընթաց է։ Մեջբերում եմ ինչ է գրված հնգամյա զարգացման ծրագրում տրանսպորտի մասով։ Նախատեսվում է մշակել եւ կիրառել Երևան քաղաքի հասարակական տրանսպորտի նոր եւ արդյունավետ երթուղային ցանց։ Այստեղ անհասկանալի է, ինչու է պետք մշակել եւ ինչու է պետք մշակել, որովհետեւ այն արդեն իսկ մշակված է եւ ես կհիմնավորեմ նաեւ շարունակության մեջ։ Ապահովել հասարակական տրանսպորտի միջազգային չափորոշիչների սպասարկման ծառայությունների մատուցում, կազմավորելով նոր օպերատոր։ Այստեղ էլ մի կարևոր դիտարկում, ոչ թե պետք է լինի նոր օպերատոր, որպեսզի սանիտեկի նման քաղաքը կրակն ընկնի մոնոպոլիստի ձեռքում, այլ օպերատորներ։ Շարունակությունը ամենաուշագրավն է։ Միկրոավտոբուսների հնարավորինս բացառման գերակա սկզբունքով նախատեսվում է ձեռք բերել նոր ցանցի համապատասխան շարժակաս։ Այն որ հնգամյա զարգացման ծրագրում մենք հստակ չենք նշում, որ պետք է ազատվենք միկրոավտոբուսներից, սա հստակ հետընթաց է նախորդի նկատմամբ, որովհետև գոնե նախկին իշխանությունները ասում էին, որ պետք է միկրոավտոբուսներից առհասարակ ձերբազատմենք։ Հիմա դա ինչ ժամկետներում է, իրատեսական է, իրատեսական չէ, բնականաբար կարելի է քննարկել, բայց այն առումով, որ մենք հիմա կամք եթե ցուցաբերենք, կարող են միկրոավտոբուսներից ազատվել, դա հստակ է։ Հնգամյա զարգացման ծրագրում այս ձևակերպումը հնարավորինս բացառման գերակա սկզբունքով նշանակում է, մենք տեղ ենք թողնում գործադիր մարմնին, մեր գործադիր մարմինն է, չեմ առանձնացնում որպես ընդդիմադիր կամ իշխանական խմբակցություն, որպես ավականու կազմ, մենք տեղ ենք թողնում իրենց, որպեսի կարողանան դեռևս միկրոավտոբուսներ ձեռք բերել։ Ես կարծում եմ, որ այս մասով ունենք հստակ հետընթաց։ Եվ նաև այստեղ ունենք քաղաքական հայտարարությունների խնդիր, պարոն քաղաքապետ, կրկին մեջ եմ բերում ձեր հայտարարություններից։ Ասում եք հետևյալը. Նախկին իշխանությունները տնտեսվարողներին մեսիջ են տվել, որ մենք փոխելու ենք տրանսպորտային համակարգը, եւ տնտեսվարողները ոչ մի լուման ներդրում չեն իրականացրել, եւ եկել հասել է եզրին այս ամենը։ Եզրին են հասցրել իրանց մաշվածության մասով։ Առնվազն 2 տարի ժամանակ է պետք ամբողջական ցանցի փոփոխման համար։ Հիմա այն որ այն ժամանակ տնտեսվարողները բացական մեսիջ են ստացել, դա ես հասկացել է եւ ասել է դեռևս այն ժամանակ, եւ ձևավորվել է տրանսպորտային բարեփոխումների խումբը, եւ ին բազմաթիվ հարցազրույցներում նշել են, որ այդ բացական սպասումները բերում են նրան, որ շարժակազմերը չեն արդիականացվում եւ դրա մասով լուծումներ են պետք։ Եվ այն որ նախկին իշխանությունների ներկայացուցիչները իրենք իսկ գծատերերն էին, գիտի ողջ հանրությունը, այն որ շարժակազմը գերմաշված է, եւս տեսնում են բոլորը, եւ այն որ ամեն օր երթևեկում են հուսահատության գազելներով, ինչպես որ նախկինում կոչում էինք, դա դեռևս շարունակվում է։ Դուք ինչ եք անելու, հարգելի գործընկերներ, որոնք են ձեր պատկերացրած լուծումները։ Այս մասով մենք անընդհատ խոսում ենք հնից եւ վերջերս սկսել ենք շատ մեջ բերել, որ դա ժառանգություն է, բայց դա կարծես թե արդարացում է դարձել, որ մենք չենք կարողանում ինչ-որ բան ավելի լավ անել։ Ասում եք, սպասեք առնվազն 2 տարի, մինչև կունենանք բարեփոխված համակարգ։ Իսկ մինչ այդ ձերից նշված եզրային մաշվածության հետ ինչ պետք է անեն մեր բնակիչները։ Սրա լուծման մասին մենք չենք խոսում, հնգամյա զարգացման ծրագրում չկա։ Հասկանալով, որ չեք տիրապետում ներկայացված փաթեթին, որոշել եք դրա ներդրումը հետաձգել։ Իսկ ընթացիկ վիճակը ինչպես է կարգավորելու, այս հարցը մնում է բաց։ Հիմա ինչպես ասում են, սատանան մարդուկների մեջ է։ Քաղաքապետի երթման արարողությունից անմիջապես հետո դուք հայտարարեցիք, որ այսօր տրանսպորտի սակագնի չթանկանալը օբյեկտիվ չէ։ Սա ի՞նչ մեսիջ է գծատերերին։ Այն որ նախկինները սխալ մեսիջ էին տվել, այդ հասկացան, գիտենք, ասել են։ Ձեր ասածը, պարոն քաղաքապետ, ի՞նչ մեսիջ է, որ չթանկանալը օբյեկտիվ չէ։ Դա արդյոք նշանակում է, որ հիմա գծատերերը պետք է գան հայտ ներկայացնեն սակագնի բարձրացման, և մենք անելանելիությունից ելնելով այլ բան չկարողանանք անել, քան սակագնի բարձրացումը։ Որն է այս խնդրի լուծումը, եթե հիմնական արդյունավետ լուծումը, երկարաժամկետ լուծումը դուք պատկերացնում եք 2 տարի անց։ Եվ հիմա վերադառնանք այս 2 տարվա լուծմանը, և ես սրանով ամփոփեմ։
Նույն հարցազրույցում վերջին հավաքական նիստի տեղի ունեցած պարոն քաղաքապետ լրագրողը ձեզ հարցնում է. Արդյունքում կարող ենք ունենալ նաև այնպիսի տարբերակ, որ մենք հրաժարվենք այդ ուսումնասիրությունից, խոսքը WIG-ի ուսումնասիրության մասին է, եւ բոլորովին նորը սկսենք զրոյականից։ Պատասխանում եք, ցավոք սրտի, այո, սա նույնպես ժառանգություն է։ Այս նրա մասին եմ խոսում, որ վերջերս ժառանգության մասին շատ ենք խոսում, տպավորություններ, որ պետք է ընտրություններից հետո այլևս մոռանանք, սկսենք գործել, նոր բաներ անենք, բայց դեռ խոսում են ժառանգությունից։ Ի դեպ, այդ ժառանգությունից ամենաշատը կարող ենք նաև մենք խոսել, որովհետև նախկին ելքխմբակցության կազմում դրա մասին շատ ենք խոսել։ Իրենք ունեն հաշվարկ, շարունակում եմ մեջբերումս, որը արված է 2014 թվականին, եւ մենք հարց ենք բարձրացրել. արդյոք այսօրվա ուղևորա հոսքը համապատասխանում է այսօրվա մեր ուղևորա հոսքին։ Իրենք չեն կարողանում պատասխանել եւ ասում են, որ իրենց պետք է հավելյալ ուսումնասիրություն։ Սա ես մեջբերում եմ քաղաքապետի հարցազրույցից։ Եվ հիմա ցանկանում եմ մի շատ կարևոր բանի առադառնալ, ընդհանուր առմամբ եւ մասնավորեցնել։ Ամեն անգամ մենք մեջբերում ենք, ասում ենք, հարց բարձրացրեցինք, աշխատակազմից այսպես պատասխանեցին եւ բավարարվեցինք այդ պատասխանով։ Մեզ այդպես են զեկուցել եւ դա այդպես է, եւ մեր հակադարձումները դուք չեք լսում, սիրելի գործընկերներ։ Երբ ասում ենք, այդինչ բան է, այսպես չի, դուք ասում ենք, դե հարցրել ենք, պատասխանել են։ Հիմա ես փաստով պատասխանում եմ, արդյոք պետք է անել լրացուցիչ հետազոտություն, թե ոչ, եւ հասկանանք պատճառը տրանսպորտային բարեփոխումները հետաձգելու, օբյեկտիվ է, թե ոչ։ Կա արդյոք մեկը այս սրահում, ով ընթերցել է WIG 2018 թվականի ապրիլի 27-ի զեկույցը։ Կարծում եմ, որ այսպիսի զեկուցումներով չկա։ Հիմա ես մեջբերում եմ 3.4.2 գլխի բովանդակությունը, հետազոտությունների արդյունքների համեմատություն վերնագրով։ Մեջբերում եմ հասարակական տրանսպորտ նստող իջնող ուղևորների նոր հետազոտությունն իրականացվել է 2017 թվականի հունիսին։ Հետազոտությունն անցկացվել է 5 ընտրված ավտոբուսային եւ միկրոավտոբուսային երթուղիներում օրական 12-ից 16 ուղևոր ուղղությունների ընթացքում։ Արյուսակ երեքում ներկայացված է ուղևոր հոսքերի միջին արժեքը երթուղիներում ըստ ուղևորության, օրվա ժամի եւ ուղղության։ Համեմատության համար զուգահեռաբար ներկայացված են 2013 թվականի արդյունքները։ Այն ինչ որ ասել են, որ 13-ը 5 է, իրենք 18 թվականին արդեն այդ ճշգրտումները արել են։ 2013 թվականի պահանջարկի էական փոփոխման մասին վկայող որևէ տվյալ չկա, կարդացեք WIG-ի զեկույցը։ Ինչ եք հարցրել դուք WIG-ից, որ չեք, իրենք տվյալ չեն ներկայացրել, կոմենտներ եք ներկայացրել, հասկանալի չէ, զեկույցում ասել են ամեն ինչ։ Որպես եզրափակում նշենք, որ ուղևորների հետազոտությունները հանդիսանում են հիմնավոր եւ կայուն հիմք Երևանի նոր ավտոբուսային ցանցի մոդելավորման եւ գնահատման համար։ Սա WIG-ի վերջին կամ նախավերջին զեկույցի մեջ է, որտեղ ասում է, որ ուղևորահոսքերի ճշգրտումները հստակորեն արված են։ Եվ այս ամենից հետո 2 տարով հետաձգել կամ ասել, որ մեզ 2 տարի ժամանակ է պետք սկսելու համար ներդրման process-ը, դա նշանակում է ձախողել ամբողջ բարեփոխումների գործընթացը։ Եվ ես որպես այդ հանձնաժողովի անդամ, ընդ որում այդ հանձնաժողովը ես մշտապես դիտարկել եմ որպես աշխատանքային մասնագիտական հանձնաժողով, վստահեցնում եմ, որ այն աշխատանքը, որը կատարել ենք մենք եւ բազմաթիվ հասարակական կազմակերպություններ էին ներգրաված եղել, այդ աշխատանքը ջուրը գցելը նշանակում է մեր տրանսպորտային ցանցը շարունակել թողնել կոլապսի մեջ, եւ այդ զեկույցը ես պատրաստ եմ ցանկացածի հետ բանավիճել, համապատասխանում է այս պահին ներդնելու իրավիճակին, վիճակին, եւ մենք կարող ենք այդ ներդրումը սկսել իրականացնել, եթե մենք իհարկե գլուխ հանենք այդ տրանսպորտային ցանցից։ Ես ցավում եմ, որ գլուխ չհանելու որպես լուծում ընտրվել է փնովել այդ նախագիծը, ներկայացնել հիմնավորումներ, որոնք իրականությանը պարզապես չեն համապատասխանում, եւ ասել, որ մենք դա շուտ չենք կարող իրականացնել։ Շատ ավելի ազնիվ կլիներ ասել, որ մենք չենք տիրապետում այդ նախագծին, մեզ ժամանակ է պետք այն տիրապետելու համար, եւ ժողովուրդ ջան կներեք, բայց հուսահատության գազելներից դեռևս ելք չկա։ Շնորհակալություն։